Շնորհակալ եմ շատ։ Ազգային ժողովի մեծ արգոփոխոսնակ, հարգելի падգամավորներ, օրակարգային այս հարցով ձեր քննարկման եմ ներկայացնում ձերբակալված եւ կալանավորված անձանց պահելու մասին օրենքում լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Նշեմ, որ նախագծով առաջարկվում է կառավարության որոշմամբ սահմանել ձերբակալվածներին պահելու վայրի շինության եւ կահավորման առանձնահատկությունները։ Քրեական եւ քրեական դատավարության նոր օրենսգրքերի ուժի մեջ մտնելուց հետո ըստ էության փոփոխություններ կատարվեցին ձերբակալվածներին պահելու վայրի ներքին կանոնակարգում եւ ըստ էության այս հատվածը դուրս բերվեց այն տրամաբանությամբ, որ այս հարցերը պետք է կարգավորվեն առանձին կառավարության որոշմամբ եւ դրանք ոչ այդքան ներքին կանոնակարգի կարգավորման առարկա են։ Ըստ այդմ առաջարկվում է առանձին կառավարության որոշման համար նախատեսել լիազորող նորմ, որի շրջանակներում շինության եւ կահավորման առանձնահատկությունները կդառնան հստակ կարգավորման առարկա։ Նշեմ, որ այս պայդրությամբ ունենք արդեն իսկ արձանագրված որոշակի խնդիրներ ձերբակալվածներին պահելու վայրերի առանձնահատկությունների մասով, ստանդարտներին համապատասխանության եւ այդնի մասով։ Ըստ էության ունենք, օրինակ, հասարակական դիտորդների խմբի կողմից կատարված արձանագրումներ, մարդուրանքների պաշտպանի կողմից որպես կանխարգելման ազգային մեխանիզմ կատարված արձանագրումներ, եւ նաեւ ունենք երկու կարեւոր կոնվենցիոն մեխանիզմներ՝ իդեմս ՄԱԿ-ի խոշտանգումների դեմ կոմիտեի եւ Եվրոպայի խորհրդի խոշտանգումների կանխարգելման կոմիտեի, որոնք, որ ըստ էության Հայաստան կատարվող այցելությունների շրջանակներում կամ պարբերական կամ ադհոկ այցելությունների շրջանակներում ի թիվս այլ կառույցների դիտարկում են նաև ձերբակալվածներին պահելու վայրերը։ Եվ ըստ այդմ արձանագրվել են որոշ խնդիրներ կապված աստիճանների թե քարտակների բացակայության մասով կամ սուգարաններ ըստ էության առանձնացվածության լոգարաններից կամ օրինակ արհեստական լուսավորության կարգավորման հետ կապված որոշակի խնդիրներ կան, և կարծում եմ այս կառավարության որոշումը լավ առիթ է վերագնահատելու մեր ձերբակալվածներին պահելու վայրերի արկա իրավիճակը եւ ըստ այդմ սահմանելու նոր ստանդարտներ։ Սա նշեմ, որ կարևոր ուղղություն է ըստ էության ոստիկանության բարեփոխումների շրջանակներում, քանի որ ըստ էության Շենգհայի պայմանների ստանդարտավորման կտորը կարևոր ուղղություն է, որպեսզի մենք կարողանանք ոստիկանության ենթակայության գործող տարբեր ուղղությունների մասով հստակ ունենալ Շենգհայի ստանդարտը, դրանում առկա առանձնահատկությունների ստանդարտը, եւ կարողանանք մեկ միասնական չափանիշի համապատասխան ունենալ տվյալ տարածքները Հայաստանի Հանրապետությունում։ Անցումային դրույթներին համապատասխան առաջարկվում է այս կառավարության որոշումը ընդունել օրենքի ընդունումից հետո 6 ամսյա ժամկետում։ 6 ամսյա ժամկետ ինչու ենք ընտրել, քանի որ, ինչպես նշեցի, վերագնահատումներ են իրականացվում, և կարծում եմ, սա բավարար ժամանակահատված է իրականացնելու թե առկա կարիքների գնահատումը, և թե նաև այն նոր ստանդարտների գնահատումը, որոնք պետք է արձանագրվեն տվյալ կառավարության որոշման շրջանակներում։ Թերևս այսքանը, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ։